Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջույն բոլորին, սիրելիներս, հուսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է, բարի գալուստ իմ ալիք, բարի գալուստ իմ խոհանոց, սկսում ենք նոր օր և նոր մենու, դե ինչ տեղավորվեք հարմարավետ և տեսեք թե այսօր ինչ ճաշատեսակներ եմ պատրաստել, իհարկե սկսում ենք նախաճաշից, այսօր նախաճաշի համար պատրաստում եմ սանդվիչներ. Այսօրվա սանդվիչները լինելու են պանիրով և խոզապուկտով, վիչինայով. Ահա սիրելիները, սանդվիչները արդեն պատրաստ են, ամենահարմար նախաճաշն է առավոտյան պատրաստելու համար և նախաճաշելու համար, ստացվում է շատ արագ և շատ հեշտ, դե ինչ, եթե պատրաստվում եք նախաճաշելու, բարի ախորժակ բոլորին, իսկ մենք կվայելենք շատ համեղ հյութով. Ահա և եկավ ճաշի ժամը և պատրաստվում եմ ճաշին, այս տեսարանից կռահեցիք, որ պատրաստում եմ բորշ, համեղ կարմիր բորշ, ամառվա շոգերը արդեն անցել են և պահանջը կա այսպիսի տաք ուտեստի, դե ինչ սիրելիներս, իսկ դուք բորշ վերջին անգամ երբ եք պատրաստել, գրեք ես էլ իմանամ, ես վաղուց չէի պատրաստել. Դե ինչ սիրելիներս, իմ բորշ պատրաստելու մեթոդը մի քիչ այսպես արագ ձեզ բացատրեմ, ուրեմն արգանակը քամեցի, միսը արդեն պատրաստ է և բաց է և այնտեղ ավելացնելու եմ կաղամբը կարտոֆիլի հետ, որպեսզի եփվի, իսկ այստեղ մի կողմի վրա թավայի մեջ դրել եմ մի կտոր կարագ, սոխը հիմա սոխարած կանեմ տոմատի մածուկով և վրան կավելացնեմ գազարը և բազուկը կերած պատրաստ, մինչև սոխարածը կլինի, ես ավելացնում եմ կաղամբը և կարտոֆիլը արգանակի հետ, միսը նույնպես, բոլորը միասին եփվում է այնքան, մինչև որ տեսնում եմ կարտոֆիլը եփված պատրաստ է, կաղամբը նույնպես, ահա սիրելիներս, նոր վերջում իմ պատրաստած այդ սոխարածը ավելացնում եմ այս կաթսայի մեջ, որտեղ որ կաղամբն է և մի քիչ եռ եմ տալիս, շատ չէ և ստացվում է շատ կարմիր գեղեցիկ բորշ. Հիմա ավելացնում եմ սև պղպեղ, կարմիր պղպեղ և ստուգում եմ աղը.
Դե ինձ սիրելիներս, իմ բորշը արդեն պատրաստ է, ստացվել է շատ համեղ և շատ համեղ էլ ճաշակեցինք։ Դե ինչ, բարյախորժակ բոլորին, կհանդիպենք ընթրիքին։ Դե ինձ սիրելիներս, նորից հանդիպեցինք։ Ընթրիքի համար նույնպես պատրաստում եմ շատ հեշտ և արագ համեղ կերակրատեսակ։ Ուրեմն, վերցրել եմ կարտոֆիլի ֆրի, պատրաստելու եմ այր ֆրայերի մեջ, իսկ խոզի փափկամիսը տապակելու եմ թավայի մեջ։ Ահան, հիմա մի քիչ ձետ կցողեմ կարտոֆիլի վրա և կուղարկեմ դեպի այր ֆրայեր։ Այսպես ձետ շատ չի օգտագործվում և ավելի առողջարար է։ Դե ինձ սիրելիներս, ընթրիքը արդեն պատրաստ է, ստացվեց շատ արագ, շատ հեշտ և շատ համեղ։ Դե ինչ, կարծում եմ այսօր էլ կարողացա լինել օգտակար, շատ չեք մտահոգվի, թե ինչ եփել այդ օրը։ Կարծում եմ հավանեցիք այսօրվա մենյուն, մի օր էլ դուք կպատրաստեք։ Դե ինչ, այստեղ ձեզ հրաժեշտ եմ տալիս և ասում եմ, կհանդիպենք, մեր հանդիպման վայրը չի փոխվում, կհանդիպենք նույն տեղում, առայժմ։